Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ, արգելի հայրենակիցներ, ժամը 21:30 րոպե, եթերում, ինչպես միշտ այս ժամին, մեդիա պոստֆակտումն է։ 3 հոկտեմբերի 2-ն էր, ինչպես ազդարարել էր Բագրատ Սրբազանը, 3 սրբազան պայքարը սկսում էր պայքարի նոր փուլի մեկնարկը։ Հանրապետության հրապարակը, որտեղ ժամը 18:30-ին նշանակված էր հանրավակը, մարդաշատ չէր, այնպես ինչպես մենք սովոր էինք այդ հրապարակը տեսնել մայիս ամսին։ 4-5000 քաղաքացիներ հավաքվել էին լսելու Բագրատ Սրբազանին, մյուս ռետորներին, բայց ամենակարևորը տեղեկանալու, թե պայքարի նոր շրջափուլում ինչ ընթացք է ունենալու շարժումը։ Իմ կարծիքով 3 այս հարցերի ամբողջական պատասխանը չստացվեց։ Փոխարենը Սրբազանը մի քայլ արեց, որը քիչ կանխատեսելի էր։ Նա որոշեց երթով շարժվել հանրային հեռուստատեսություն և ուղերձի համար եթեր պահանջել։ Իհարկե, երթին հազարավոր քաղաքացիներ չմասնակցեցին, տարբեր գնահատումներից 4-5-600 մարդ էր մասնակցում երթին։ Բայց անակնկալ ուներ նաև իշխանությունը։ Եթե ոմանց թվում էր, Սրբազանն ու նրա կողմնակիցները հասնելու են հանրային և մերժվեն, իշխանությունը գնաց հակառակ տրամաբանությամբ։ Ցուցարարների մոտ իջավ հանրային հեռուստաընկերության տնօրենը և բանակցեց եթերի ֆորմատի վերաբերյալ։ Այստեղ հարց է առաջանում, արդյոք եթե մի քանի հազար կամ մի քանի 100 քաղաքացիներ գնան հանրային հեռուստաընկերություն և եթեր պահանջեն, իշխանությունը այդպես մեծ սիրով նրանց տալու է եթերի հնարավորություն։ Թեկուզ քաղաքական որևէ ուժ, իհարկե չի տալու, ապա ինչու Փաշինյանը այս պարագայում գնաց նվանքայլի։ Իմ կարծիքով պատճառները մի քանիսն են։ Առաջին հերթին, իմ կարծիքով, Փաշինյանի գործերը արտաքին ճակատում շատ վատ են։ Նա ժամանակ ձգձգելու նպատակ ունի և հետևաբար արմատական խոսույթ մեկ բերելով կամ հայրենասիրական ելույթ մեկ բերելով, այսպես կոչված հայրենասիրական, նա ըստ երևույթին արտաքին աշխարհին ուզում էր ցույց տալ, թե ինչպիսի դիմադրության է արժանանում իր քաղաքականությունը երկրի ներսում։ Եթե նման հաշվարկ ունի Փաշինյանը, ապա նրա այդ հաշվարկը հաստատ ձախողվելու է, որտեվ այդ ապրանքը արտաքին գործընկերներից որևէ մեկը չի գնելու։ Բայց Փաշինյանի մյուս նպատակը կամ մյուս խնդիրը հաստատ իրականացավ։ Նա թույլ տվեց այսպես կոչված սևդոհայրենասիրական խոսքը մեկի եթերում, դրանով ցույց տալով իր ավելի ցիվիլ քաղաքական կոդի կրող լինելը։ Միևնույն ժամանակ իմ տպավորությամբ այսպիսի խոսույթով ընդդիմությունը Նիկոլ Փաշինյանի ձեռնտու է, էլի եմ կրկնում։ Փաշինյանը ուրացման մոդելի կրող է, բայց հնարավորություն է ստանում արտաքին աշխարհին ասել, այ տեսեք, եթե ինչ չպահեք, ովքեր են գալու իշխանության։ Եվ վերջապես Փաշինյանը արդեն մտել է 2026-ի ընտրական ցիկլի մեջ և փորձում է իր համար բարենպաստ ընդդիմադիր կոնֆիգուրացիա ձևավորել։ Ով է տեսել, հանրային անքան տոլերանտ լինի, որ թույլ տա արմատական դիրքավորված ընդդիմությանը, այն էլ ֆորս մաժորային արտահերթ հարցազրույց եթերի տարբերակով ուղիղ եթերում
ազդարարի իր առաջիկա հանրահավաքի մասին։ Փաշինյանը երեկ դա թույլ տվեց։ Տարօրինակ է, չէ՞։ Եվ մյուսը, սա շատ լավ առիթ էր, որ Փաշինյանը, որը միջև կոկորդը խրված է ավտորիտարիզմի մեջ, ցույց տա, թե ինչպիսի դեմոկրատական կառավարում է նա իրականացնում։ Հիմա հարց. Ով կամ ովքեր էին Բագրատ Սրբազանին մղել նման չմտածված, չծրագրված արկածախնդիր կայլի, որից շահեց միայն իշխանությունը։ Ես գիտեմ, ով կամ ովքերի պատասխանը, բայց հազար ներեղություն եմ խնդրում իմ հեռուստադիտողներից, դրանց բաց հայտել այլևս իմ խնդիրը չեմ համարում։ Ինչի եմ ասում առանց ծրագիր, առանց հաշվարկ, որտեղ դժվար չէր հաշվել, որ հանրային հեռուստաընկերությունում ընդդիմադիր պոտենցիալը մսխելով կամ դրա հարակից տարածքում իշխանությունը կարող է հանդիպակաս քայլանել և իմիջային տեսակետից շահել, ինչը երեկ արեց Նիկոլ Փաշինյանը։ Ցավում եմ շարժման այս ընթացքի համար։ Ես բացարձակապես վստահ եմ, որ պատվելի Սրբազանը քաղաքական փորձառության պակասի պատճառով հայտնվեց նման ոչ բարենպաստ իրավիճակում։ Բագրատ Սրբազանը մի շատ կարևոր գործ է արել մեր ժողովրդի, մեր քաղաքական կյանքի համար։ Նա ապրիլ, մայիս, հունիս ամիսներին ամբողջովին բացահայտեց Նիկոլ Փաշինյանի քաղաքական մերկությունը, այսինքն ցույց տվեց, որ այս լուզեր վարչապետը զրկված է, չունի հասարակական վստահություն։ Եվ ես շատ երախտապարտ եմ երևելի Սրբազանին այս ամենը բացահայտելու համար։ Իմ կարծիքով իմա Սրբազանը այլ բան պետք է անի։ Պետք է հեռանա քաղաքականությունից և ես դրա համար ավելի երախտապարտ կլինեմ նրան։ Ինչու եմ ասում պիտի հեռանա քաղաքականությունից։ Դե ցավոք սրտի նրա ղեկավարած գործընթացը դարձել է գործող իշխանության համար արհեստական շնչառության ապարատ։ Ես այս բառերը ցավով եմ ասում, բայց գերադասում եմ անկեղծ լինել իմ լսարանի հետ, քան տրվել պոլիտկոռեկտությանը և ասել բաներ, որոնք չեն բխում իմ համոզմունքից։ Ընդդիմադիր շարժման տրանսֆորմացիան դարձել է անհրաժեշտություն։ Այս ահազանգը ես հնչեցնում էի դերևս մայիս-հունիս ամիսներին և բոլորը ոգևորված էին, էյֆորիայի մեջ էին, ոմանք պաշտոններ էին նույնիսկ բաժանում, մյուսները տարբեր դիրքավորումների մեջ էին։ Ես ասել եմ, որ եթե որոշակի նախապատրաստական աշխատանքներ չարվեն, Սրբազան շարժումը հայտնվելու է փակուղու մեջ։ Ցավոք սրտի, ինչպես շատ հաճախ է պատահում, պրոգնոզս դարձավ իրականություն։ Հիմա անցնենք այլ թեմաների։ Երեկ Ադրբեջանի նախագահը հերթական պահանջն է ներկայացրել Հայաստանին։ Նվաստացուցիչ է, երբ մենք վարժվում ենք նման անցանկալի սցենարների։ Այլևս պահանջել է Հայաստանից ներողություն խնդրել պատերազմական հանցագործությունների համար։ Դա է խաղաղություն և վստահություն կառուցելու գործուն միջոցներից մեկը, հայտարարել է նա։ Հայաստանը պետք է հրաժարվի իր ապակառուցողական դիրքերից, տրամադրի զանգվածային գերեզմանների քարտեզներն ու պատժի դրանց մեղավորներին, հայտարարել է Ալիևը։ Ես խնդրում եմ մեր հեռուստադիտողներին հեքիաթներ չպատմել այն մասին կամ չտրվել այդպիսի հեքիաթների, որ Ալիևի այս խոսքերը բացառապես ներքին լսարանին են հասցեագրված և քարոշական բնույթ ունեն։ Բացարձակապես Ալիևը այս ելույթը հնչեցրել է միջազգային համաժողովի շրջանակներում, հենց միջազգային լսարանի համար։ Նա հետևողականորեն իրականություն է դարձնում
իր մի քաղաքականություն ավելի ստույգ փորձում է Հայաստանի պարտադրել դենացիֆիկացիայի և դեմիլիտարիզացիայի քաղաքականություն։ Ու իմ վախերը այլ տեղ են։ Իմ վախերն այն են, որ Փաշինյանի դեմքով Ալիևը Հայաստանում դաշնակից ունի։ Ու ես վախենում եմ, որ մի օր հեռուստաէկրանին կհայտվի Փաշինյանը և ժողովրդին կասի, պետք է պատժենք առաջի պատերազմի հերոսներին, որպիսի ցլերը մեզ չհոշոտեն։ Դա արդեն այդպես բազմաթիվ կարմիր գծեր կանաչացրել է, օրինակ ասել է, հանձնենք Տավուշի տարածները, որպիսի ցլերը մեզ չհոշոտեն։ Օրինակ ասել է, փոխենք սահմանադրությունը, որպիսի ցլերը մեզ չհոշոտեն։ Այս նվաստացումը շարունակվելու է շատ երկար ժամանակ, կամ այնքան ժամանակ, քանի դեռ Փաշինյանը իշխանության ղեկին է։ Իսկ Նիկոլ Փաշինյանը երեկ խորհրդարանում հարց ու պատասխանի ժամանակ ասում է. Ադրբեջանն այնքան էլ հակված չէ ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Նիկոլ Փաշինյանը ըստ էության Երևանում, նրա արտգործնախարար Արարատ Միրզոյանը Վարշավայում ինքնախոստովանում են, որ իրենց արտաքին քաղաքական կուրսը ամբողջովին ձախողվել է։ Նրանք Հայաստանը դրել են փակուղու առաջ։ Մի ծայրը դրա նվաստացուցիչ զիջումներն են, մյուս ծայրը հնարավոր պատերազմն է։ Ահա թե ինչպիսի գնահատականի պետք է արժանանա լուզեր Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը։ Սա է իրականությունը։ Քանի այս մարդիկ իշխանության ղեկին են, մենք անդադ ապտակ, ստորացուցիչ, նվաստացուցիչ ապտակ ենք ստանալու հակառակորդից։ Սիրելի հայրենակիցներ, մեր հաջորդ թողարկումը տեղի կունենա երկու շաբթի օրը, 21:30-ին։ Մեկ օրվա դադարի պատճառը իմ քաղաքական զբաղվածությունն է։ Շաբաթ օրը, հոկտեմբերի 5-ին, ժամը 12:00-ին, Էլիտ Պլազա բիզնես կենտրոնի Մանթաշով սրահում տեղի է ունենալու դեմոկրատական այլընտրանք կուսակցության 5-րդ համագումարը։ Բոլոր քաղաքացիներին և ԶԼՄ-ներին հրավիրում եմ մասնակցելու մեր համագումարին։ Շաբաթ օրը, հոկտեմբերի 5-ին, ժամը 12:00-ին, Էլիտ Պլազա բիզնես կենտրոն Մանթաշով սրահ։ Այսօր այսքանը։ Ֆիրդուս Prime Residence Երևանի նոր կենտրոնը։